Հուլիսի 17-ին ժամը 3:09-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հիվանդանոցից հաղորդում է ստացվել, որ կտրած վերքով եւ սալջարտով բուժօգնության է տեղափոխվել Բյուրեղավանցի 22-ամյա մի երիտասարդ։ Ժամը 4:45-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն հաջորդ ահազանգն է ստացվել։ Պարանոցի վնասվածքով հիվանդանոց էր տեղափոխվել 20-ամյա Կարեն Միրոյանի դիակը, նա նույնպես Բյուրեղավանի բնակիչ էր։ Ժամը 5:06-ին Աբովյան բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կտրած վերքերով բուժօգնության են տեղափոխվել Բյուրեղավանցի 20 և 32 տարեկան երկու երիտասարդ։ Ոստիկանության Կոտայքի մարզային վարչության, Կոտայքի մարզի քնչական վարչության և Կոտայքի մարզի պարեկների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ հուլիսի 17-ին ժամը 1-ի սահմաններում Բյուրեղավան քաղաքի Զորավար Անդրանիկի փողոցում մի խումբ երիտասարդներ կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել են, որի ընթացքում 31-ամյա երիտասարդը դանակահրել էր համակաղակացի 4 երիտասարդներին, նրանցից մեկին պատճառելով մահ։ Նա Բյուրեղավանի Զորավար Անդրանիկի փողոցի շենքերից մեկի մոտ հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանություն։ 31-ամյա երիտասարդը և կազմվածքի ներկայացվել են Աբովյանի քնչական բաժին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։